Բարև բոլորին։ Այս դասում մենք կփորձենք օգտագործել մի քանի էֆեկտներ, որոնց միջոցով մենք կարող ենք մեկ կադրից անցնել երկրորդ կադրը։ Ինչպես նաև կսովորենք, թե ինչպես ձայն դնել էկրանին և այլ էֆեկտներ։ Դրա համար սեղմում ենք Scene Settings և այս կոճակը սեղմելով մենք կարող ենք ընտրել գույն ֆոնի համար։ Կարող ենք ընտրել ցանկացած գույն։ Իսկ հիմա մտնենք Effects բաժին և առաջին բաժինը մեզ թույլ է տալիս ընտրել էֆեկտներ, որոնց միջոցով մենք անցում կկատարենք մի կադրից հաջորդ կադր։ Սեղմենք Add։ Ահա ցանկը։ Էֆեկտի վրա պահելով այս փոքր էկրանում կտեսնենք էֆեկտը։ Սեղմենք back։ Երկրորդը visual էֆեկտը, սեղմում ենք Add և այստեղից կարող ենք ընտրել ցանկացած էֆեկտ, ինչպես նաև ժամանակը կարող ենք ընտրել, թե որ ժամանակից էֆեկտը կսկսի գործել։ Օրինակ սա։ Իսկ հիմա մտնենք Narration բաժին։ Այստեղ կան 4 տարբերակ էկրանին ձայն ավելացնելու համար։ Mic recording, upload file, your library, text to speech։ Առաջին տարբերակում մենք ձայնագրվում ենք, երկրորդը ներբեռնում ենք ֆայլը, երրորդ տարբերակը մենք կարող ենք ընտրել Go Animate-ի գրադարանից, իսկ չորրորդը մենք գրում ենք տեքստը, ընտրում ենք ձայնը, ընտրում ենք լեզուն և այլն։ Այս դասի համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։